Տեսեք, Աղբելյան ուսանողական միությունը ի սկզբանե իր հիմնադրման օրվանից ի վեր ակտիվ մասնակցություն է ունեցել Արցախյան ազատամարտում։ Մեր ուսանողական միությունը ունեցել է իր ջոկատը, եւ այդ ջոկատով մասնակցել է Շուշիի առանձնակի գումարտակի կազմում բոլոր մարտական գործողություններին։ Այդ նույն ավանդույթները շարունակվել է թե 44-օրյա պատերազմի ժամանակ, թե դրանից առաջ քառօրյա պատերազմի ժամանակ։ Շուշին ազատագրվելուց ընդամենը մեկ ամիս էլ չէր անցել, երբ Աղբալյան ուսանողական միության մի խումբ ընկերներ հղացան Շուշիում ազգային վարժարան ստեղծելու գաղափարը։ Թվում էր ֆանտաստիկա, թվում էր անիրականանալի երազանք, որովհետև քաղաքը նոր էր ազատագրվել, մարտական գործողությունները շարունակվում էին, ոչ լույս կար, ոչ հաց կար, այսինքն քաոսային վիճակ էր։ Բայց կար որոշում, կար նվիրում եւ ի հեճուկս բոլոր այն չհավատացողների ընդամենը մի քանի ամիս հետո այդ գաղափարը լայն տարածում ստացավ, աջակցություն ստացավ նաև արտերկրի մեր ուսանողական երիտասարդական միությունների կողմից ու արդեն հոկտեմբեր ամսին այդ բոլոր դժվարությունները հաղթահարելով Աղբալյան ուսանողական միության ընկերները Շուշիում կյանքի կոչեցին վարժարանը։